Համադրեցինք մեր ուսումնասիրությունները, ավելին նույնիսկ գիտական հոդված պատրաստեցինք համահեղինակությամբ, որը ցեղասպանագիտական հանդեսում արդեն լույս է տեսել, եւ արդյունքները կարողացանք ամփոփել, հատկապես բացահայտելով հայերի վերապրողների վկայությունները, որովհետև հիմնականում ավելի շատ հույն հետազոտողներն են անդրադարձել այս խնդրին։ Շատ ուրախ եմ եւ հպարտ եմ, որ կարողացանք 100 տարի անց այսպիսի բացահայտումների, գիտական բացահայտումների շարք կատարել։ Շնորհակալ եմ մեր դեսպանության լավ ընկերոջը, որի շնորհիվ կատարվել է գիտական հետազոտությունը։ Պատմություն է ճապոնական նավի ու նավաստիի մասին, որը Զմյուռնիայի աղետի ժամանակ կարողացավ փրկել բազմաթիվ հայերի եւ հույների կյանքը։ Կցանկանամ, որ ավելի շատ ճապոնացիներ իմանան այս պատմությունը։